Երևի Լիլիմորտոն դեռ չէր ծնվել, երբ Ռաբեզի Թագուհի նանան կար, բայց նանան ապրում էր առանց ֆիլտրների ժամանակաշրջանում, իսկ Լիլին ֆիլտրների սերունդ է, բայց նայելով նանայի լուսանկարները բարձր դառնում, թե որքան վատ է կարողանում օգտագործել այդ գործիքները, ու նրա համար հիմա որպես օրինակ ծառայում է ֆոտոշոփի սերունդի վառ ներկայացուցիչ Լիլիմորտոն, ով թե ինչքան կարողանում է իրեն մուտան տեսարկում։ Նանան էլ երևի մտածում է, որ դա ամենաճիշտ տարբերակն է, և դասերի է գնացել Լիլիմորտոյի մոտ։ Սթարնյուզը համեմատեց վերջինիս լուսանկարը և եկավան եզրակացան, որ նանան դեռևս սաճելու տեղ ունի և հաստատ աչքերի փոքրացման դասերին չի գնացել։ Զարմանալի է, թե որքան մարդը պետք է ուղեղից հիվանդ լինի, որ ամեն առավոտ զարթնի, նայի իրեն հայելու մեջ և որոշի, որ աչքերը պետք է աղվեսին նմանեցնի։ Նանային ոչ թե վիրաբույժ է պետք, այլ հոգեբան, ու շատ արագ, եթե չգիտի, մենք կարող ենք հուշել տեղը։